Աստված իմ ներսում է եւ ես տանն էլ կարող եմ աղոթել, Աստծո հետ խոսել եւ ձևական բաների հետեւից չեմ գնում։ Սա եթե մենք համարում ենք մարդը համարում է ձևականություն, ուրեմն ինքը Քրիստոսի խոսքին, քրիստոնյայի կերպարին համահունչ չէ։ Հին միջնադարյան եկեղեցիները գավիթը ավելի մեծ է, քան եկեղեցու բուն հատվածը, որովհետև բուն հաղորդում ստացողները ավելի քիչ են եղել խոստովանությունում։ Հիմա մենք խոստովանության ժամանակ փորձում ենք ասել այն, ինչը որ մենք զգում ենք, ինչից որ զղջում ենք մենք։ Եվ խոստովանության ընդհանրապես կա երկու տեսակ, անհատական և ընդհանրական։ Այս ընդհանրականը, որը որ մեր եկեղեցու հայրերն են հավաքագրել, բոլոր հնարավոր այն մեղքերը, որը մարդը կարող է գործել։ Ինչպես գոն լինել նման իրավիճակում, ինչպես վիշտը Աստծով հաղթահարել։ Մեր կյանքը դժվարություններով լի է, մենք ընտանեկան, ընկերային, աշխատանքային ստրեսների ենք ենթարկվում, տարատեսակ խնդիրներ ունենք մեր կյանքում։ Մարդը մշտապես այդ փորձությունների մեջ է։ Ողջույն, եթերում 301 պլյուս հաղորդաշարն է, ես լրագրող սցենարիստ Հասմին Կարաքելյանն եմ, այս թողարկումը կվարեմ ես։ Այսօրվա համար ընտրել ենք մի քանի կարևոր թեմա, որոնք վստահաբար կարող եմ ասել իրենց ակտուալությունը երբեք չեն կորցնում, և այդ թեմաների մասին բարձրաձայնելը անհրաժեշտ է, եթե ոչ պարտադիր։ Իմ հյուրն է Տեր Բարդուղիմեոս Քահանա Հակոբյանը, որտենցեք Տեր Հայր։ Աստված օրհնի։ Կխնդրեմ այսօր միասին մեկնաբանենք Սուրբ Պատարագի նշանակությունը, խորհուրդը, նաև զրուցենք Աստծո վիշտը հաղթահարելու և հոգևորության ճիրանները չընկնելու մասին։ Ինչպես տեսնում եք, իմ ձեռքին է պատարագը մատույցը։ Տեր Հայր, խնդրեմ մեզ հետևողներին բացատրեք Սուրբ Պատարագի խորհուրդը, այն վերջին ընթրիքից է ի հայտ եկել։ Շնորհակալություն, սիրով ես էլ ուրախ եմ հյուրընկալության համար։ Սուրբ Պատարագի խորհուրդը քրիստոնյայի կյանքում ամենակարևոր իրողությունն է, այն հաստատվել է մեր Տեր Իսուս Քրիստոսի կողմից վերջին ընթրիքի ժամանակ։ Սուրբ Պատարագի ժամանակ հենց Հիսուս Քրիստոսի զոհաբերության խորհուրդն է կատարվում։ Տեսնում ենք Սուրբ գրքում, Քրիստոս վերջին ընթրիքի ժամանակ վերցրեց հացը, քինին, օրհնեց, տվեց իր աշակերտներին, ասեց՝ «Առեք կերեք այս իմ մարմինը և առեք խմեք այս իմ արյունը, որ թափվելու է ձեր համար, և նոր ուխտ եմ կնքում ձեր հետ, այդպես կանեք և դուք»։ Այսինքն հաստատեց մի խորհուրդ, որի ժամանակ մարդը պետք է ազատագրվել իր մեղքից։ Տեսնում ենք հին կտակարանում Աստված մարդուն, երբ ստեղծեց, դրեց դրախտի մեջ, մարդը անհոգ կյանքով ապրում էր, բայց մարդը մեղք գործեց, չզղջաց, Աստված նրան դուրս վռնդեց դրախտից, բայց եւ քանի որ իր պատկերով ու նմանությամբ էր սիրված և Աստծո սերը մարդու նկատմամբ շատ մեծ էր, չցանկացավ, որ մնար այդ կործանված վիճակում, այն տվեց հնարավորություն անընդհատ վերականգնվելու, մեղքերին թողություն գտնելու, տրվեց օրենքներ, տրվեցին մարգարեներ, բայց որևէ մեկը լիարժեք չարդարացրեց իրան, այսինքն մարդու փրկության համար լիարժեք չօգտագործվեց։ Եվ մինչ Քրիստոս, երբ մարդը ազատագրվում էր մեղքից որևէ կենդանի զոհաբերելով, դա լիներ գառ կամ հորդ զվարակ, ապա Քրիստոսի միջոցով այլևս Քրիստոս իր մարմինն ու արյունը տվեց, որպեսզի նա, ով հավատում է Քրիստոսին, իր մարմինն ու արյունը ճաշակելով միանա իրեն։ Եվ հենց այդ տեղից էլ
պատարակ բառը, պատարակ, ընծազ, ունաբերություն։ Այո, տեսեք, ուրեմն հաստատվեց մի ծես, մի գործողություն, որը որ մարդը պետք է կատարի, որպեսզի իր մեղքերին թողություն գտնի։ Որտեղ տեսեք, մենք հիմա ինչ ենք անում, մարդը ասում է, մենք ապրում ենք մի կյանք, որը որ լի է տարատեսակ մեղքերով, դրանք կամ թե ակամա գիտակից, թե անգիտակից, մենք գործում ենք այդ սխալները, և միջոց է պետք, որը որ ազատագրվենք մեղքից։ Շատերն ասում են, այո, ես աղոթում եմ, ես խնդրեմ, և Աստված ինձ կների։ Բայց այստեղ Սուրբ գրքում տեսնում ենք, որ Աստված հստակ մեխանիզմ տվեց, ինչպես ազատագրվի մեղքից, Քրիստոսի մարմինն ու արյունը ճաշակելով։ Հաղորդ, մենք կոչում ենք սա հաղորդություն, այսինքն այս միջոցով մարդը հաղորդակից դառնա Աստծո հետ։ Կարևորությունը եկեղեցի այցելելու և հատկապես հենց գիրակնորյա պատարակին մասնակցելու։ Այսեք, կարևորությունը քրիստոնյա շատ կարևոր է, մենք մեր քրիստոնյա եղբայրները և քույրերը շրջանակ չեն գիտակցում, սա խորհուրդ է, ինչ նշանակություն ունի մարդու կյանքում։ Այսեք, մարդը կազմված է մարմին և հոգի։ Մարդը սովորաբար զբաղվում է իր մարմինը խնամելով, լվացվում է, լողանում է, հարդարում է, հագնվում է, սնվում է, չէ, մարմինի պետքերը մենք հոգում ենք։ Այդ նույն կերպ մեր հոգին ունի մաքրման, հարդարման, սնման անհրաժեշտություն, որը որ մարդիկ չեն կատարում։ Եվ ամեն անգամ, երբ մենք սխալվում ենք, մեղք ենք գործում, մեր հոգու վրա մի բիծ է առաջանում։ Տեսեք, դա նույնն է, երբ որ մենք դիպչենք որևէ կեղտոտ առարկայի, մեր մարմինը կսևանա, հետո մենք չլվանանք, այսպես ինչ կտարածվի, կմեծանա, կշատանա, և ձեռքը բերի հիվանդություն։ Եվ նույնիսկ կարող է հասնել այն աստիճան, որ վիրահատական միջամտության կարիք լինի և անդամահատեն։ Նույնիսկ կարող է այդ աստիճան խորանալ, չէ։ Նույնը նաև հոգևոր կյանքում է այդպես։ Երբ որ հոգին կեղտոտվում է, պետք է լվացվի։ Պետք է լվացվի, հարդարվի, պետք է խնամք տարվի, Աստծո խոսքով պետք է բուժել վնասված տեղը։ Եվ հենց Սուրբ պատարագի ժամանակ հենց այս ամեն գործողությունն է կատարվում։ Եվ եթե քրիստոնյան իրեն համարում է Քրիստոսին հետևորդ, բայց ինքը այս ամենին մասնակից չէ, ուրեմն ինչ-որ բան սխալ է իր կյանքում, ինչ-որ բան այնպես չի ընթանում, որովհետև մենք ասում ենք հետևում ենք Քրիստոսին, բայց Քրիստոսի տված ամենակարևոր պատգամը չենք կատարում, որովհետև տեսեք ինչ ասում է, առեք կերեք, առեք խմեք, այս մարմինն ու արյունը, և այդպես կանեք և դուք, այս հրահանգը Քրիստոսի կողմից տրվեց, ասես կանեք և դուք այսպես, հիմա մենք անում ենք թե չենք անում։ Տեր այր, ոմանք գալիս են եկեղեցի, իրենց մտքում, իրենց Աստծու հետ զրուցում են, այսպես ասեմ, և կարճատև մնում են պատարակի ընթացքում, հեռանում են, նշելով, որ Աստված իմ ներսում է, և ես տանն էլ կարող եմ աղոթել, Աստծու հետ խոսել, և ձևական բաների հետևից չեմ գնում, շատերից անձամբ ես լսել եմ, ինչ կասեք նման տեսակետ ունեցող մարդկանց։ Տեսեք, Աստված բոլորից ներսում է, հիմա այնպես չի, որ ես ուրիշ Աստծուն եմ հավատում, մեկը ուրիշը ուրիշ ասում, հասկանում։ Դե նշում են, որ ձևական բաների հետևից չենք ուզում ընկնել։ Այսեք, ես մի քիչ առաջ Սուրբ գրքից մեջբերումով, չէ՞, Քրիստոսի խոսքին հրահանգ այդպես կանեք և դուք։ Հիմա Քրիստոս մեզ տվեց մեխանիզմ, որով որ պետք է ազատագրվենք մեղքից։ Հիմա սա, եթե մենք համարում ենք, մարդը համարում է ձևականություն, ուրեմն ինքը Քրիստոսի խոսքին, քրիստոնյայի կերպարին համահունչ չէ, որովհետև այո, Սուրբ պատարակը այն գործողությունն է, որի ժամանակ պատրաստվում է հենց Քրիստոսի մարմին ու արյունը հացի և գինու տեսքով, որովհետև վերցնում է հացը, գինին, աղոթքի արվում, օրհնվում է, բաշխվում է Քրիստոսին, մենք հավատում ենք, որ
այս աղոթքերի ժամանակ սուպ հոգու անմիջական ներգործությամբ հացն ու գինին փոխակերպվում դառնում են Քրիստոսի մարմինն ու արյունը։ Եվ մենք տալիս ենք Քրիստոնյային որպես իր հոգու բժշկություն եւ մաքրության երաշխիք։ Հիմա եթե մարդը սա համարում է ձևականություն, այսինքն մարդը սահմանափակվում միայն մոմավառությամբ կամ կարճատև մի քանի րոպե եկեղեցում անցկացնելով, սա ես այսպես ասեմ, նմանացնում եմ այն հանգամանքին, երբ որ մարդը փորձի տևական ժամանակ սնվել միայն ինչ որ թեթև կերակուրով, օրինակ ասենք հաց ու պանիր ուտի, երկար ժամանակ ինքը միայն հաց ու պանիր ուտի, ինչ կլինի, չէ՞, այսինքն ինքը չի հագենա կամ այն անհրաժեշտ վիտամինները չի ստանա, որով որ պետք է մարմինը ճիշտ կառավարվի եւ ճիշտ սնվի, կամ ասենք եթե մարդը ունի ստամոքսի խնդիր, ինքը խմում է միայն ցավազրկող, չի բուժում, չի ստանում հատուկ այդ բանը ստամոքսի խոցը բուժելու համար, կամ մարմնի որևէ հատված, երբ որ լուրջ ցավ ունի, չէ, խնդիր ունի, ինքը միայն ցավազրկող է ստանում, այսինքն տևական ժամանակ խնդիրը լուծում է, մենք գնում ենք եկեղեցի, մոմավառություն ենք անում, անհատական նստում ենք 10 րոպե, մարդը իր աղոթքը անում է, անհատական զրուցում է Աստծո հետ եւ դուրս է գալ, այո, տևական ժամանակ, այն որ ցավազրկում է, ու ինչ որ ժամանակով իր խնդիրը այսպես փակում է, բայց բուն խնդիրը ինքը չի լուծում, իսկ բուն խնդիրը լուծելու համար ինքը նախ Աստծո խոսքին պետք է հաղորդակից լինի, այսինքն սուրբ գիրքը իր կյանքում ամենակարևոր դերը պետք է ունենա։ Եպ պատարակին ինչպես պատրաստ վիճակ։ Այո, բնականաբար սուրբ պատարակին մարդը պետք է պատրաստված մոտենա այդ պատրաստության մեջ, օրինակ մենք ինչ ենք ասում, ասում ենք, չէ՞, մարդը նաև ծոմապահությամբ պիտի մոտենա, ինչի համար, որովհետև այս ծոմապահությունը, պահեցողությունը մարդուն կանքն են զորացնում, ինքը որ կարողանում իր մարմնի ցանկությունների վրա գերիշկող լինել, իր կամքը կարողանում է կառավարել, այս միջոցով նաև հղկում է իր մեջ, որ այս ինչը չէր կարելի օգտել, այսօր առավոտ ես ոչ կերա, ոչ խմեցի կամ որևէ վատ արարք չկատարեցի, որովհետև պետք է գնամ հաղորդություն ստանամ, որտեղ իր մարմինը պետք է փորձի մաքրել, տեղ բացել այն կարևոր սրբության համար, Քրիստոսի մարմնի ու արյան ընդունման համար։ Ձեր խոսքով միանգամից առկա են 10 պատվիրաններից առնվազն մի քանիսը։ Լսեք, ոչ միայն 10 պատվիրանի, մենք եկեղեցին ունի 7 խորհուրդներ։ Ես նկատի ունեմ հենց պատարակին։ Լսեք, պատարակի ժամանակ կատարվում է հենց պատվիրանների, խորհուրդների միաձուլում, որովհետև միայն պատարակին մասնակցելը այն գործողություն չէ, որ ես եկած ու պատարակին մասնակցեցի, հաղորդություն ստացա ու վերջ, չէ։ Այս ամեն ինչը քրիստոնյայի կյանքի մի բաղադրիչն է դառնում, որովհետև մարդը մասնակցելով սուրբ պատարակին առաջին հաղորդություն է ստանում Քրիստոսի մարմինն ու իր ճաշակում, լսում է օրվա սուրբ գրային հատվածը, հին կտակարանից, նոր կտակարանից ընթերցվածքներն է լսում, լսում է քարոզը, հոգևորականի պատգամը ըստ սուրբ գրքի։ Դեր այդ այստեղ դուք կանխեցիք իմ հաջորդ հարցը, խնդրեմ, կարճ, իհարկե դրանք շատ ծավալում են, բայց կարճ ներկայացրեք պատարակի ընթացքը, այն 4 մասից է կազմված, ինչպես պատարակամատությունը նշված, պատրաստություն, ճաշու պաշտոն, պատարակի կանոն, արձակում։ Սուրբ պատարակի ժամանակ սկզբում քահանան կարծես ներկայացնում է Քրիստոսին, հետո ինքը այլևս դառնում է այդ ծառայի կերպարանքն է, մատուցողն է դառնում ինքը, եւ ինքը թագավոր, որտեղ Քրիստոս ասեք ինչա, թագավոր, մարգար է եւ քահանա, այս երեք կարևոր բաղադրիչներ, կարևոր բաներն իր մեջ ներառում, եւ ինքը քահանան էլ այդ նույն զգեստավորումով խորհրդանշում է այս ամեն ինչը։ Հիմա պատրաստության ժամանակ քահանան զգեստավորվում է այն հատուկ զգեստներով, որով որ պետք է պատարակ մատուցի, ավելի պայծառ զգեստներով, եւ զգեստավորումից հետո արդեն դուրս է գալիս ավանդատնից, արդեն խորհրդանշում է Քրիստոսի ծնունդը,
հետո գալիս է Խորան, խոստովանություն է կատարում, որ իր մեղքերի խնդրում է նաև ներկա քրիստոնյաներին, որ աղոթեն իր մեղքերի համար, որ ինքը թեև անարժան է, թեև ինքն էլ մեղավոր մեկն է, բայց ունի այդ պարգև, այդ շնորը ունի, որ Աստծո առաջ կանգնի և պատրաստի աղոտ քանի, պատրաստի այդ կարևոր սրբությունը։ Եվ հետո բարձանում են Սուրբ Խորան, այսպիսով այս առաջին հատվածը վերջանում է, երկրորդ հատվածը այլևս սկսում է ժամամուտքով, սկսում է խնկարկությամբ, երբ քահանան իջնում է ներքև, այսպես խնկարկում է Սուրբ Խորանը, սա կոչվում է աշխար գալուց, սա խորհրդանշում է Քրիստոս ինչպես մտավ ժողովրդի մեջ, քարոզեց, հրաշներ գործեց, բացատրեց և քահանը իջնում է ժողովրդի մեջ, իր ուրնությունն է փոխանցում և բարձանալով Խորան ժամամուտն է հնչում, հետո երեք սրբյան, հետո ընթերցվածքներ, ընթերցվում է օրվա հատուկ ընթերցվածքը, որով որ փոխանցվում է այդ կարևոր պատգամը մեկ շաբաթից մեկ շաբաթվա համար, այսպես ասած, ինչին մարդը ուշադրություն դարձնի, որպեսի հնարավորինս քիչ մեղք գործի, հնարավորինս գայթակությունները կարողանա անցկացնել։ Տեսեք, մի քիչ առաջ խոսում ենք չէ՞ ձևականության մասին, չէ՞, որ մարդիկ մոտ ասում են ձևականություն է եւ այլ եւ այլ։ Հիմա այս պատարայքի ընթացքում կան գործողություններ, օրինակ այս ընթերցվածքները, որով որ մարդուն կարծես ուղղորդում է, ինչ անի մարդը, մենք չէ հաճախ ենք չէ լսում մարդիկ, որ ասում են, դեր ինչ անենք, որ մենք մեղք չգործենք, կամ փորձությունը կարողանանք հաղթահարել, կամ մեր դժվարությունները ինչպես լուծենք։ Պատարակի ժամանակ Սուրբ Գրիային ընթերցվածքների միջոցով հենց սա է հուշում մարդը, ինչ անի մարդը։ Հիմա եթե մարդը ներկա չի այս արարողությանը, այդ պատգամիները անհողորդ, ուրեմն այդ դժվարությունները իր համար անլուծելի կամ դժվար լուծելի։ Եվ հետո սկսում է բուն պատարակը, որ ամենակարևոր արարողությունն է, այստեղ պատրաստությունն է տեսվում, որ այլևս Քրիստոսի մարմինն ու այունը, հացն ու գինին պետք է բերվի Սուրբ Խորանի վրա դրվի, սենից առաջ քահանան այլևս հանում է իր այն փառավոր պարքեի խորհրդանիշ զգեստներ, օրինակ թագն է հանում, իր հողաթափերն է հանում և ինքը մտնում է ծառայի կերպարանքի մեջ և այստեղ շատ կարևոր բան կա, որ պատարակի ժամանակ հնչում է մի ոք երեխայից այս քարոզը, սարկավագը երգում է և այստեղ այն մարդիկ, ովքեր որ մկրտված չեն, այն մարդիկ, ովքեր ապաշխարության շրջանի մեջ են, այն մարդիկ, ովքեր հաղորդություն չեն ստանալու, պատրաստ չեն հաղորդությունն ընդունելու, հրավիրվել են եկեղեցու գավիթ։ Սա հիմա այս կանոն այդպես խստորեն չի պահվում, բայց սա շատ ճիշտ մոտեցում է, որովհետև այն մարդը, որ պատրաստ չէ այլևս միանալու, հաղորդությունն ընդունելու, ինքը արդեն հեռվից է հետևում։ Եվ պատահական չէ, երբ որ կտեսնենք մեր հին միջնադարյան եկեղեցիները, գավիթը ավելի մեծ է, քան եկեղեցու բուն հատվածը, որովհետև բուն հաղորդություն ստացողները ավելի քիչ են եղել, իսկ այն մարդիկ, ովքեր որ դեռ այդ պատրաստման ընթացքի մեջ են, ենք հրավիրվել են գավիթից հետևելու արող, և այնտեղ ես արդեն հնչում է ողջունը, երբ արդեն սրբացության ժամանակ արդևս բերվել է, դրվել է Խորանին, հնչում է ողջունը, մենք բոլորս ուրախանում ենք, որ Քրիստոս ծնվեց և հայտնվեց, ողջագրվում ենք իր հետ, այո, և մեկը մյուսին փոխանցում են, որ Քրիստոս մեր մեջ հայտնվեց, մյուսն ասում է օրդնյալը Քրիստոսի հայտնությունը։ Պատարակի ընթացքում կան ընդհանրական աղոթքներ, հավատու հանգանակ, հետո խոստովանանք, ինչ կարևորություն ունեն դրանք և այդ աղոթքները տերունական աղոթքի նման իմանալը։ Տեսեք, հավատո հանգանակը, օրինակ, այն կարևոր դոգման էր, այսպես ասած, որը որ ձևավորվել է Քրիստոսից հետո Սուրբ Գրքի հիմքի վրա,
Նիկյո ժողովի ժամանակ, երբ հայրապետերը հավաքվեցին, աղոտ քարեցին եւ որպեսի հասկանային ինչն է ճիշտ, ինչն է սխալ, ինչպես պետք է ասում։ Մենք պաշտենք Սուրբ Երրորդության անձերը, ովքեր էին, Քրիստոս ով է, Սուրբ Հոգին, եւ այս հարցերը կանոնակարգեցին հենվելով Սուրբ Գրքի վրա, որովհետեւ առաջացել էր տարատեսակ հերձվածներ, տարատեսակ մարդիկ գալիս էին եւ ասում էին տարբեր բան, որ Քրիստոս Աստծո որդին չէ, մարդ է, Քրիստոս Աստված չէ, կամ Քրիստոսի մեջ մարդկությունն ու Աստվածությունը միաձուլված են, կամ առանձին էին գործում, եւ այս հարցերը եկեղեցու Սուրբ Հայրերը հավաքվում են միասին հիմք ընդունելով Սուրբ Գիրքը, ստեղծել էին այդ հավատու հանգանակը, Նիկեա հանգանակը առաջին, եւ հետո ասենք սա վրա ինչ որ համալրում է կատարվել։ Եվ սա ամենակարևոր դոգման է, որը որ մենք ամեն անգամ Սուրբ Պատարագի ժամանակ ասում ենք, որ վերհիշենք մենք ինչին ենք հավատում, ով է մեր համար Քրիստոս, մենք Սուրբ Երրորդությանն ենք հավատում, թե չէ։ Ընդհանրական աղոթքներից մեկն է, նաև քիչ առաջ ինչպես նշեցի, խոստովանանքը։ Դա էլ հետաքրքիր արարողակարգով է տեղի ունենում, երբ ի վերջո դեմքով առաքելական եկեղեցու հետոքները դառնում են դեպի լույս, դեպի Աստված։ Խոստովանությունը շատ կարևոր հանգամանք է ապաշխարության ամենաառաջնային քայլերից մեկն է։ Օրինակ մենք ասում ենք, ապաշխարություն, ապաշխարության համար կարևոր է նախ զղջումը, հետո խոստովանություն։ Հիմա մենք խոստովանության ժամանակ փորձում ենք ասել այն, ինչը որ մենք զգում ենք, ինչից որ զղջում ենք մենք։ Եվ խոստովանության ընդհանրապես կա երկու տեսակ, անհատական եւ ընդհանրական։ Այս ընդհանրականը, որը որ մեր եկեղեցու հայրերն են հավաքագրել, բոլոր հնարավոր այն մեղքերը, որը մարդը կարող է գործել։ Եվ խոստովանում է, ընթերցվում է հոգևորականի կողմից, կամ որևէ բարեպաշտ քրիստոնյայի կողմից, այն մեղքերի շարքը, որոնք որ մարդը հնարավոր է գործել, եւ մարդը իր մտքում խոստովանում է եւ քահանայի կողմից ստանում է թողություն։ Այստեղ շատ կարևոր շեշտադրում է, քահանան է տալիս թողությունը, թե Աստված է թողություն տալիս։ Շատերը մտածում ասում են քահանան է թողություն տալիս, չէ, այստեղ քահանան չի տալիս, քահանայի անձը չի տալիս թողություն։ Էսեք Մատթեոս Եվանգելիայի 16-րդ գլխում ունակ հանդիպում ենք, Քրիստոս առաքյալներին ասում է՝ տալիս եմ ձեզ իշխանություն, այն որ ինչ որ արձակեք երկրի վրա արձակված կլինի երկնքում, այն ինչ որ կապեք երկրի վրա արձակված կլինի երկնքում։ Հիմա այսինքն Քրիստոս իր աշակերտին, աշակերտներին տվեց իշխանություն մեղքերը ներելու եւ չներելու, աստվածային իշխանություն տվեց Աստծո կողմից։ Եվ քահանան, երբ որ խոստովանությունը լինում է, քահանը ասում է՝ ինձ տրված աստվածային իշխանությամբ թող Աստված թողություն շնորի։ Այսինքն քահանան դառնում է այն անձը, որի միջով հոսում է աստվածային շնորհները, այսինքն ինքը այդ իշխանության կրողն է։ Սա շատ կարևոր բան է, որ յուրաքանչյուր մարդ պետք է հասկանա, որ ինչպես ինքը ազատակ, որտեղ շատերն ասում են, չէ, ես խնդրեցի Աստված ինձ ներեց, ինչպես Աստված ներեց, ինչպես հասկանանք, որ Աստված ներեց քեզ։ Քրիստոսի կողմից տրված ձևը ներման արժանանալու սա է, ասում են ապաշխարություն, թողություն եւ հաղորդություն։ Եթե այս ամենի լրումը հաղորդությունն է, Քրիստոսի մարմինն ու արյունը ճաշակելն է։ Հիմա եթե մարդը այս ամեն ինչի մեջ չէ, ուրեմն իր որպես քրիստոնյա կեցվածքի մեջ ունի բաց թողումներ, որոնք որ պիտի լրացնի։ Շնորհակալություն Տեր Հայր, այս օրերին ցավոք սրտի մեր երկրում կան հազարավոր սգավոր ընտանիքներ, եւ նրանք հենց հոգևորության թիրախում են գտնվում, ինչպես գոն լինել նման իրավիճակում, ինչպես վիշտը Աստծով հաղթահարել։ Տեսեք, սա շատ լուրջ
հարց է իսկապես, որին որ պետք է յուրաքանչյուր քրիստոնյա ոչ թե միայն վշտի ժամանակ ինքը փորձի ուշադրի լինել, այլև այն ժամանակ, երբ դեռ իր մոտ խաղաղ է հարաբերական։ Հիմա մարդը, եթե այս ամենի մեջ է, որպես քրիստոնյա, իր այսպես ասած սպարտականությունների մեջ է, մենք ունենք Աստծո առաջ վերցած սպարտականություն, հենց մկրտության առաջին իսկ վարկյանից սկսած, մենք ուխտ կնքեցինք Աստծո հետ, Քրիստոսը ասաց, նոր ուխտ եմ կնքում ձեր հետ, մենք էլ Քրիստոսի միջոցով դարձանք այդ նոր ուխտի մի մասնիկը, Քրիստոսի մարմնի մի մասը դարձանք։ Հիմա եթե մենք քրիստոնյա ենք եւ մեր կյանքում Սուրբ Պատարագը, Սուրբ Գիրքը կարևոր նշանակություն ունեն, մենք դժվարության ժամանակ երբեք հոգևորության զոհ չենք կարող դառնալ։ Բայց հիմա եթե արդեն կա իրավիճակ, որ մարդը այսպես ձևակերպվում пассив հոգևոր կյանքով է ապրել խաղաղ վիճակում, եւ հիմա հայտնվել է նման դժբախտության մեջ, որտեղ գտնի լույս, ինչպես փոփվի եւ ինչպես զգուն լինի, որպեսզի նրան հնարավոր չլինի մոլորեցնել եւ Աստծուց ընդհանրապես հեռացնել։ Այստեղ մեր հոգեվորականները շատ ակտիվ գործունեություն են ծավալում, որովհետեւ համայնական կյանքում հոգեվորականը իր համայնքի անդամներին ճանաչում է եւ գիտի, ով այս տեսակ խնդրի մեջ ինչ վիճակում է եւ հոգեվորական ինքն է այցելում։ Այո, կան նաեւ լինում են հանգամանքներ, եւ շատ մեծ է լինում համայնքը, հոգեվորականը դեռ տեղեկացված չլինի եւ այնտեղ ինքը հոգեվորության զոհ դառնա այդ ընտանիքը։ Այստեղ շատ կարեւոր է, որ քրիստոնյան, երբ ինքը այդ վշտի մեջ հաճախում է եկեղեցի, չսահմանափակվի միայն մոմավառությամբ ու իր անհատական աղոթքով, ինքը դիմի հոգևորականին։ Դա շատ կարևոր գործողություն է, որ ինքը իր ինքնապաշտպանական մեխանիզմը կարողանա ստեղծել։ Եթե ինքը դիմեց հոգևորականին, հոգևորականը միգուցե զբաղվածության պատճառով կամ այլ խնդիրներով ինքը չէր հասցրել դեռ ճանաչել, ինքը երբ որ եկեղեցում է իր անհատական աղոթքից հետո դիմում է հոգևորական իր X խնդրով, հոգևորականը կսկսի հատուկ մասնավոր ուշադրություն դարձնել եւ մասնավոր աշխատանք տանել նրա հետ, որպես ինքը Աստծով կարողանա հաղթահարել։ Բայց եթե մարդը, որ հաճախ եւ պատահում է, ինքը վշտի մեջ է եւ անկախ այս իրավիճակում է, թե ուրիշ, որտեղ մենք տեսեք ինչ է, մեր կյանքը դժվարություններով լի է, մենք ընտանեկան, ընկերային, աշխատանքային ստրեսների ենք ենթարկվում, տարատեսակ խնդիրներ ունենք մեր կյանքում, մարդը մշտապես այդ փորձությունների մեջ է եւ հոգեբանական տարբեր տրավմաներ է տանում, հիմա իր խնդրի մեջ ինքը ինչ է անում, ինչպես է իր խնդրի լուծումը գտնում, գնում է սահմանափակվում է այն պարզ գործողության, որով որ կար, թե ինքը փնտրում է հոգևորականին։ Եթե փնտրում է հոգևորականի, ավելի հեշտ է ինքը կարողանա հաղթահարել, որովհետև հոգևորականը ավելի լավ կարող է ուղղորդել նրան ինքը ինչպես հաղթահարի։ Շնորհակալություն Տեր Հայր։ Խնդրեմ, ես եմ շնորհակալ։ Եթերում 301+ հաղորդումներ, ապրենք Աստծով։